Սիրելի ժողովուրդ, պատերազմի Քոչարյան, Կարապետյան, Ծառուկյան եռագլուխ կուսակցությունը մի թեզ ա որդեգրել, ըստ որի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը արժանապատիվ չէ։ Ինչով են հիմնավորում նրանք այդ թեզը։ Հիմնավորումներից մեկն այն է, օրինակ, որ Ադրբեջանը, նկատի ունենալով 21-22 թվականների իրադարձությունները, ներխուժում է իրականացրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստարկների վրա։ Նախ, դա տեղի է ունեցել ոչ թե խաղաղության, այլ կոնֆլիկտի պատճառով, այսինքն այդ իրադարձությունները եւ իմիջիայլոց նախորդող շրջանի բոլոր ներխուժումները երկու կողմերից տեղի են ունեցել ոչ թե խաղաղության, այլ կոնֆլիկտի պատճառով, պատերազմի պատճառով։ Եւ ընդհակառակը, խաղաղության եւ խաղաղության օրակարգի, խաղաղության գործընթացի շնորհիվ է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ճանաչում է տեղի ունեցել, եւ ընդ որում սա տեղի է ունեցել արդեն իսկ Հայաստանում եւ Ադրբեջանում դե յուրե իրավական ուժ ունեցող փաստաթղթերի միջոցով, փաստաթղթի միջոցով։ Ես նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որը երկու երկրներում վավերացվել է եւ այլևս ունի իրավաբանական բարձրագույն ուժ։ Եւ հետեւաբար այդ փաստաթղթով, որտեղ ասվում է, որ Ալմաթի հռչակագիրը ընդունվում է որպես երկու երկրների միջև սահմանազատման բազային սկզբունք, դրանով ճանաչվել է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված ամբողջ տարածքը, իհարկե մենք էլ Ադրբեջանի ինքնիշխան տարածքն ենք ճանաչել։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, ահա, մեզ համար սիրելի, այս պատկերի վերահաստատում, նախ դե յուրե, իսկ դե ֆակտոն արդեն սահմանազատման գործընթացի արդյունքներով տեղի կունենա։ Այստեղ մի ուրիշ հանգամանքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, որ այդ ներխուժումները տեղի են ունեցել այն պայմաններում, երբ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է դե յուրե անվտանգության երաշխիքներ եւ երաշխավոր։ Ընդ որում, այդ դե յուրե անվտանգության երաշխիքները եւ երաշխավորությունը դե ֆակտո նաեւ վերահաստատված է եղել։ Բայց սա ուրիշ նյուանս է, այսօր դրան չեմ ուզում անդրադառնալ։ Հաջորդը, ինչով են հիմնավորում, որ խաղաղությունը արժանապատիվ չէ։ Նույն գերեվարված անազատության մեջ գտնվող անձանց առկայության հանգամանքով պայմանավորված, բայց էլի այդ մարդիկ անազատության մեջ հայտնվել են ոչ թե խաղաղության, այլ կոնֆլիկտի, պատերազմի պատճառով, եւ ընդհակառակը, կոնֆլիկտի շարունակությունը անգամներով նվազեցնում է, եթե չասենք անհնար է դարձնում նրանց ազատ արձակվելը, իսկ խաղաղությունը անգամներով ավելացնում է, եթե չասենք երաշխավորում է նրանց ազատ արձակումը։ Ես շատ կոնկրետ օրինակ եմ բերում։ Ես շատ հստակ ասում եմ, որ օրինակ Վագիֆ Խաչատրյանի վերադարձը Հայաստանի Հանրապետություն մեծ ցնծությամբ հասկանալիորեն ընդունվեց բոլորից եւ հանրության կողմից, եւ բայց ես երաշխավորում եմ, եթե խաղաղության գործընթացները չլիներ, նա չէր վերադառնա։ Նա չէր վերադառնա, դա բացառվում է։ Եւ հետեւաբար այս խոսույթը, որ խաղաղությունը արժանապատիվ չէ, ինքը հենց պատերազմի խոսույթ է։ Այսօր տեսեք ինչ է տեղի ունենում։ Մեր զինվորների ծնողները գիշերը հանգիստ քնում են։ Սա պատերազմի Քոչարյան, Կարապետյան, Ծառուկյան եռագլուխ կուսակցության համար անարժանապատիվ է, որովհետև իրենց համար արժանապատիվն է նա, որ մենակ իրենք հանգիստ քնեն, որովհետև իրենց երեխաները կամ չեն, իրենց տղաները կամ չեն ծառայում, կամ էլ ծառայել են Երևանի կենտրոնում, Երևանի փոքր կենտրոնում, շատ կարևոր է, փոքր կենտրոնում, ասենք օրինակ ԱԱՑ-ի պարիսպներից ներս։ Իսկ որ մարդիկ հանգիստ քնում են Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ, ծնողները, եւ այդ մենակ զինվորի ծնողները չէ։ Էս արդեն իրանց համար անարժանապատիվ է, որովհետեւ արժանապատիվը իրանց համար այն է, որ միայն իրենք քնելու եւ հանգիստ քնելու հնարավորություն ունենան։ Մի հատ ուրիշ հանգամանքի վրա էլ եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Այն որ տասնյակ տարիներով տասնյակ հազարավոր տղամարդիկ իրանց անարժանապատիվ էին զգում այն փաստի բերումով, որ իրանց աչքի դեմը շատ շատերը իրանց տղաներին ապօրինի ձևով բանակից ազատում էին, իսկ իրենք դա չէին կարողանում անել բացակայության պատճառով կամ քչության պատճառով, եւ իրենց կանանց եւ ընտանիքի անդամների աչքերին չէին կարողանում նայել, ասենք դա անարժանապատիվ չէր նրանց համար։ Արժանապատիվ էր, որովհետեւ փող էին գրփում։ Բա ինչի պետք է անարժանապատիվ լիներ։ Բա ինչով են այդ տասնյակ եւ հարյուրավոր միլիոնները կուտակել։ Իսկ արժանապատիվ խաղաղությունը այն է, որ մեր սահմանամերձ տասնյակ, մեր սահմանամերձ բոլոր գյուղերի բնակիչները հանգիստ քնում են։ Հանգիստ քնում են գիշերը։ Որ տասնյակ տարիներով այդ մարդիկ իրանց խոհանոց մտնելիս չեն իմացել, այդ խոհանոցից դուրս կգան, թե դուրս չեն գա, այդ փաստորեն անարժանապատիվ չէր։ Որ մարդիկ տասնյակ մեր սահմանամերձ գյուղերի բնակիչները, որ իրենց խոհանոցից ննջարան պետքա սաղավարտով գնային գային, դա փաստորեն անարժանապատիվ չէր։ Դա արժանապատիվ էր։ Իսկ որ մարդիկ այսօր իրանց տանը հանգիստ քնում են առանց մտավախության, դա փաստորեն եռագլուխ պատերազմի կուսակցության համար անարժանապատիվ է։ Իսկ ընդհանրապես ես խոսել եմ, ես հիմա գիտեք ինչ, շատ ուրախ եմ, որ այս թեմաների մասին շատ բաց եմ խոսում։ Մենք էդ էլ հեշտ չի, այդ ճանապարհը, որովհետև մենք պետք է այդ ճանապարհը անցնեինք։ Անարժանապատիվը իրականում գիտեք որն է, որ մենք ուրիշի հույսով, ուրիշի հույսով եւ ուրիշի դրդմամբ եւ ուրիշի կազմակերպմամբ մտել ենք կոնֆլիկտի մեջ եւ թույլ ենք տվել, որ մեզ օգտագործեն ուրիշների դեմ։ Եւ դրա արդյունքում մենք օգտագործվել ենք ինքներս մեր դեմ, մեր պետության, մեր անկախության, մեր ինքնիշխանության դեմ։ Այդ դա է անարժանապատիվը։ Իսկ այն, որ բանի իրանք այդ եռագլուխը արժանապատիվ վասալի կարգավիճակում են իրենց ամբողջ կյանքը եղել, հիմա իրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունն էլ, որը ի վերջո հաղթահարել է անարժանապատիվ վասալի կարգավիճակը, երբ որ պետությունը արժանապատիվ դիրքում է, իհարկե վասալը արդեն արժանապատիվ վասալը հայտնվում է անարժանապատիվ վիճակում եւ սրա հետ է կապված նրանց դիսկոմֆորտը։ Եւ ուզում եմ եթերս ավարտել հետեւյալ եզրակացությամբ. խաղաղությունը արժանապատվություն է եւ արժանապատվությունը խաղաղությունն է։ Սա է իմ եզրակացությունը։ Սիրելի ժողովուրդ, նաև մի տեխնիկական դետալ, շատ հարմար է ձեզ հետ հաղորդակցվել սենց հեռախոսի ուղիղ եթերով, բայց հիմա Facebook-ը նաև չի խրախուսում ուղիղ եթերները, դրա համար հայելային պատկերները ուղղել չի լինում։ Հիմա այս եթերի բանից արձագանքներից էլ կհասկանամ, եթե շատ չեք նեղվում, ես նեղվում եմ, երևի հիմա ես հակառակն եմ երևում կամ դեմքս եւ չգիտեմ քարտեզը ոնց է երևում, բայց եթե պարզվի, որ դուք այս անմիջական շփման տարբերակին դեմ չեք, վատ չեք վերաբերվում, դեք շատ հարմար է սենց հաղորդակցվելը, որովհետև հակառակ սա ուղիղ է։ Սա ես նստում եմ, միացնում եմ եւ ձեզ հետ խոսում եմ, մյուս տարբերակներ, այլ գործընկերներ պետքա հրավիրեն, չգիտեմ, կաբելներ պետքա քաշեն, երրորդ կողմի հետ խոսան եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս տարբերակը շատ նախընտրելի է, այնպես որ աջակցեք այս հաղորդակցության տարբերակին, ոչինչ, իմ դեմքը այն ձևով շատ եք տեսնում, մի քիչ էլ այս ձևով տեսեք, դրանում մեծ պրոբլեմ չկա։ Սիրում եմ բոլորիդ, լավ եղեք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։